Ալեքսանդր Հայրապետյան, Արցախից։ Եկել եք 10-րդ տարելիցի կապակցություն Ես ավելին ես ուզում և մարմնով է սարսուր է անցնում կրկին ու կրկին ազգը հայոց դաժան օրեր է ապրում ու այսօր ես որպես մի հայ, մի արցախցի ես իմ հարգանքի տուրքն եմ մատուցում Եղեռնու բոլոր զոհերի կապակցությամբ ու խոնարհվում եմ թող այսուհետ այդպիսի միշտ չլինի։ Իսկ ավելին ճիշտ, ես կուզենայի երկու բառով այսքանը պատկերացնեմ յուրաքանչյուր հայ թող իմանա։ Մեծն բանաստեղծ է, գրել է, այսպիսի մի քանի տող ունի, որ ինձ համար դա միշտ ես մեծարում եմ իմ ազգին։ Երբ այս առավոտ մայրերն աշխարհի գարնան առաջին մեծ տոնն են տոնում, հայոց մայրերը այդ տոնը թողած սրբավայր դարձած Եղեռն են գնում ու թափ է առնում գետը մայրերի, գարնան վարարած գետերի նման կարծես արաքսն էլ Եղեռն է գալիս, լալիս է իր որդկանց համար։ Հայոց մայրերը ծաղիկներ դրին, հիշատակ դարձած հայերի շիրմին, Մասիս, ինձ ասա դու ինչ ես տնում այս գարուն մեռած հայերի շիրմին, Արաքս, դու նայիր հայոց մայրերին, գիտես մայրերն այս ինչու են լալիս, Արցախն են խլել մայր Հայաստանից, Արցախն են խլել ու հետ չեն տալիս։ Նայում եմ այսօր հայ Ղարաբաղցուն, մորը կորցրած եղնիկի նման, մայրիկ ջան, մայրիկ է կանչում, դուն ես իմ մայրը, իմ մայր Հայաստան։ Ես ուզում եմ, որ մայրս ինձ սիրի, հարազատ մայրս միակն աշխարհում, չէ որ խորտ մայրը իր խորտ զավակին հարազատ մորպես երբեք չի սիրում։ Ու խոսքս լսեք աշխարհի հայեր, դավաճան է նա, ով հող է զիջել։